Ինչպիսի առաքելությամբ էլ մարդն աշխարգա, նա պետք է ապրիլի արժեք կյանքով, որպեսզի այն ամփոփելիս համոզվի, որ այս հողագնդի վրա մի արահետել ինքն է բացել և զուր չի բացել։ Ահա այս նշանաբանով է ապրում և արարում Արթուր Գասպարյանը, քանզի նրան հենց այդպես են սովորեցրել։ Սովորեցրել հայ պարարվեստի և մանկավարժության այն երախտավորդները, ովքեր դասավանդել և դասավանդում են Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանում, որտեղ 2000 թվականին ընդունվել և մինչև 2005 թվականը սովորել է Արթուր Գասպարյանը։ Ուսմանը զուգահեռ ծավալել է աշխատանքային ակտիվ գործունեություն 2002-ից 2003 թվականներին որպես պարուսույց հրավեր է ստացել բեմադրություններ անելու Խաչիկ Դաշտենցի անվան թիվ 114 դպրոցում։ Ուսանողական տարիներին աշխատել է Զատիկ Մանկատանը, Արաբկիրի հայորդաց տան Չարաճճիներ, Աստղիկ, Արմեն Դանց պարային համույթներում, Գարուն մանկապատանեկան համույթում, որտեղ ժամանակին ինքն է իր առաջին քայլերը կատարել պարարվեստում։ 2004 թվականին պարարվեստի ամբիոնի վարիչ Կարին Գևորքյանի վստահությամբ և նախաձեռնությամբ մասնակցել է ԲԱԶԵ 2004 համահայկական երիտասարդական հավաքին, որպես Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի ջոկատի անդամ ղեկավարությամբ Էդուարդ Շարմազանովի։ Ներճակատային մրցույթում գրավել է առաջին պատվավոր տեղ, իսկ միջճակատային մրցույթում արժանացել է Հայաստանի Հանրապետության երջանկահիշատակ վարչապետ Անդրանիկ Մարկարյանի հատուկ մրցանակին։ Նույն տարում ուս խորհրդի նախագահ Էդուարդ Շարմազանովի կողմից ուսանողի օրվա կապակցությամբ պարգևատրվում է լավագույն բազեական շնորհակալագրով։ Արտուրի հետ ծանոթացել ենք 2000 թվականին, երբ երկուսս էլ ընդունվեցինք Երևանի պետական մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի պարային ռեժիսուրայի բաժինը։ Հենց ի սկզբանե առաջին հայացքից շատ լուրջ տպավորություն թողեց ինձ վրա, որովհետև բավականին կազմակերպված, լուրջ, պարապած, այնպես քնությունները շատ լավ հանձնել էր, եւ հենց առաջին տպավորությունը կարծում եմ միջև վերջին օրը այդպես էլ մնաց, որովհետև Արտուրը բավականին լուրջ եւ պատասխանատու ուսանող էր։ Մեր կուրսում 7 տղա էին եւ 7 աղջիկ հավասարաչափ բաշխվել էինք, եւ Արտուրը իր տարիքի համեմատ բավականին լուրջ եւ ցենց կազմակերպված, նույնիսկ խիստ անձնավորություն էր։ Ամեն դեպքում շատ հաճելի էր աշխատանքային պրոցեսում էլ եւս, երբ պետք է բեմադրություններ անեինք, արդեն ավարտական կուրսում էինք ավարտական պարի համար, հույսը հանգիստ կարող էի դնել Արտուրի վրա, որովհետև բավականին լուրջ էր վերաբերվում պարին, պարարվեստին, ինչը մինչև այսօր կարծում եմ հենց նրա հաջողության գրավականն է։ Ուզում եմ շնորհավորել Անահիտ և Կարս պարային համույթներին հինգամյակի հետ կապակցությամբ, ուզում եմ մաղթել կանանչ ճանապարհ, որպեսի գնահատված լինեն մեր պարային, պարարվեստի բնագավառում, որը որ շատ կարևոր է, մեծամեծ բեմեր արդ երկրներում, ինչու չէ նաև Հայաստանում։ Եվ ուզում եմ շնորհավորել Արտուրին բեմական գործունեության 25-ամյակի կապակցությամբ, կարծում եմ 100-ամյակին էլ կհանդիպենք, ցանկանում եմ, որպեսի 100-ամյակին էլ հանդիպենք և միշտ լինես այդպես առույգ, առողջ և կենսուրախ։ Դժվար է կանխորոշել մարդու ճակատագիրը, երբ նա առաջին քայլերն է սկսում որևիցե մի պարային անսամբլում, բայց դե կարծեք, թե արդեն Արթուր Գասպարյանի ճակատագիրը կանխորոշված էր, երբ նա իր առաջին քայլերը սկսեց վաստակաշատ պարոսույց մանկավարժ, բալետմայստեր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական դերասան Սուրեն Գյանջումյանի պարի դպրոցում։ Կարծեք, թե կանխորոշված էր նրա ճանապարհը անցնելի կուղին, բայց այս ընթացքում մասնագիտական որակական առումով Արտուրը, երբ ավարտեց Գյանջումյանական պարային դպրոցը, նա արդեն կանխորոշված էր նրա լուսեղեն ապագան, պարտանող գունեգեղ ճանապարհը, և նա ընդունվեց պետական մանկավարժական համալսարանի
պարարվեստի բաժինը, ուր սովորելով 4 տարի ստացավ պարարվեստի մանկավարժի բարձրագույն որակավորում։ Այդ տարիների ընթացքում Արտուրը Գասպարյան իրեն դրսևորեց փայլուն ուսանող, հրաշալի մի մարդ, որի մարդկային որակները նաև օրինակ հանդիսացան մյուս մեր ուսանողներին։ Եվ ես պիտի վստահությամբ ասեմ, որ այս տարիների ընթացքում, երբ նա սովորում էր պետական մանկավարժական համալսարանում, փառքով եւ պատվով էր պահում ինչպես իր ուսուցչի, այնպես էլ մեր պետական մանկավարժական համալսարանի պարարվեստի ամբիոնի հարկն ու պատիվը։ Ես նրան ճանաչում եմ դեռ վաղուց, հենց այն ժամանակ, քիչ առաջ նշեցի, երբ նա իր առաջին քայլերն էր անում Սուրեն Գյանջումյանի պարային դպրոցում, նրա ակտիվ պարային կենսագրությունը ընդհանուր առմամբ այսպես գունազարդ, կարծեք մի այսպես փայլուն, մի պատանին լիներ, որ ուզում էր իր պարային շարժումներով, պարային նկարագրով անպայման փորձում էր ավելին անել իր ընկերներից։ Եվ ես պիտի ասեմ, որ նա այս առումով իսկապես շարունակեց իր ուսուցչի ավանդները, ժառանգեց նրանից պարային ամբողջական ժառանգությունը Սուրեն Գյանջումյանի պարային դպրոցի, և փառքով պատվով այն փոխանցեց Իրանից եկող սերունդներին, և այսօր արդեն նրա պարային դպրոցը, որն արդեն ստեղծել է Արտուր Գասպարյանը, 5 տարեկան է։ 5 տարեկան մի գուցե մարդկային կյանքում փոքր հասակ տարիք, բայց մշակութային կյանքում կարծեք թե արդեն այսպես կայացած մի տարիք, որտեղ որ կարողանում է Արտուր Գասպարյանը ներկայանալ իր պարային դպրոցով, իր սաներով, եւ այս տարիների ամբողջական գնահատականը հենց նրա սաների սերն է, Արտուրի նկատմամբ, Արտուր Գասպարյանի նկատմամբ, նրա ծնողների վերաբերմունքն է Արտուր Գասպարյանի նկատմամբ, եւ օգտվելով առիթից ես սրտանց ու սրտանց շնորհավորում եմ մեր սիրելի Արտուր Գասպարյանին, ամբողջ մեր պարարվեստի միության նախ անունից, պետական մանկավարժական համալսարանի պրոֆեսորա դասախոսական կազմի ողջ անձնակազմի անունից, նրա դասախոսների անունից, ցանկանալով նրան ստեղծագործական վառ երևակայություններ, իբրեւս մեր մշակույթի եւ հայ պարի, շնորհավոր Արտուր ջան։ Ավարտվեց ուսանողական տարիների մեր կանգառը, որը թերևս Արտուր Գասպարյան մարդու անհատականության ձևավորման, մասնագիտական կրթության և կայացման ամենակարևոր կանգառն է, և նաև այն գլխավոր խաչմերուկը, որից մասնագիտական ուղին շարունակելու հեռանկարային ճամփաներ էին բացվում։ Մեր կանգառն այստեղ ավարտվեց, քանզի ճանապարհը շարունակել է պետք։